Իրադարձությունների քրոնիկաների եթերում այսօր մեր երկրում տոն է նշվում է վրացական լրագրության օրը։ Վրացական ժուրնալիստիկայի օրը նշվում է մարտի 21-ին։ Օրը սահմանվել է Վրաստանի լրագրողների ֆեդերացիայի եւ Թբիլիսիի պետական համալսարանի կողմից 1993 թվականին։ Այս օրը կապված է վրացական առաջին թերթի ստեղծման հետ։ Վրացական գազետի առաջին համարը լույս է տեսել 1819 թվականի մարտի 8-ին, նոր ոճով մարտի 21-ին։ Վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլին շնորհավորել է լրագրողներին, նա նշել է, որ լրագրողների գործունեությունը, որը հիմնված է հասարակության հանդեպ պատասխանատվության եւ մասնագիտական էթիկայի բարձր չափանիշների վրա, առանցքային է մեր երկրի ժողովրդավարական զարգացման եւ նրա եվրոպական ապագայի կերտման համար։ Շնորհակալ եմ աշխատանքի համար եւ հաջողություն եմ մաղթում ձեր շատ կարեւոր աշխատանքում, ասված է Վրաստանի վարչապետ Իրակլի Ղարիբաշվիլի շնորհավորական ուղերձում։